Բարև բոլորին, դուք գտնվում եք Կրիպեր Շկալիքում եւ այսօրվա վիդեոում մենք խաղալու ենք Բարսիկ Town, ժողովուրդ ջան։ Դուք անցած Բարսիկ Town-ի վիդեոյի տակ հավաքեցիք լիքը լայքեր, ինչի համար շնորհակալ եմ բոլորիցդ։ Ժողովուրդ ջան, ինչպես անցած վիդեոում ասեցի, եթե լիքը լայքեր հավաքեք, մենք կանենք ռեյդ։ Եթե հավաքեք լիքը լայքեր, ուրեմն ռեյդ կանեմ, այս երկուսը երևի կօգտագործեմ եմ ու ես ունեմ 3 հատ այդ ռեյդի զելյայից ու պլյուս այ այն կողմերը, ու ինչպես մեծ չանկերս իջցրել եմ, այ այն կողմերը կա մի հատ լավ գյուղ։ Սրանցից կամ մեկը կամ չգիտեմ, երևի այս մեկով ռեյդ կանեմ, հույս ունեմ չեմ մահանա։ Այսքան ժամանակում ես համ իմ համար, համ էլ Սանտայի համար full նեզերկա եմ սարքել, երկուսը զաշիտա 4 ենք այսենց, նու ինքը հələ չի մտել, որ սիրունացնեմ իրա բրոնյան, բայց դե որ մտնի, մեզ լիքը ունենք, այ մի այսքան։ Էլի craft կանեմ նենց հա, հեշտ է։ Ժողովուրդ ջան, եկեք ժամանակ չկորցնենք ու գնանք ռեյդ անենք, հույս ունեմ տատեմ կընկնի, բայց ես ինչքան գիտեմ այս սրանցից, ոնց որ թե 4 լեվլից հա տալիս, իսկ սրանք երկրորդ հա ու առաջին։ Մի լիքը օնլայն կա, որովհետև Արցիկ եմ ստրիմ անում, ժողովուրդ ջան։ Այստեղ ունենք մի հատ սենց շատ գեղեցիկ բան, որը որ իհարկե ես եմ սարքել, ու ստեղ կան լիքը ուղտեր, ժողովուրդ ջան։ Այս սենց ուղտեր երկու հատ ես գնացել եմ պուստինյա եմ գտել այն կողմերից, բերել եմ մոտավոր 1700 մինուս տենց կոորդինատներից երկու ուղտ եմ գտել, բերել մինչև այս կոորդինատները, ժողովուրդ ջան։ Նու ուղտը իմ սիրած կենդանին է, ինչքան էլ շատերի համար տարօրինակ է հնչում է, Չէ, լուրջ։ բայց դե հանուն այս ուղտերի ես այդքան գնացել գտել բերել եմ։ Տեսեք ինչ լավն են։ Այստեղ Arts Games-ի մի հատ շատ լավ ծառ ունի։ Տենամ եթե կկանամ համոզեմ, թողի մի քանի հատ այդ բաներից քանդեմ, գոնե մի հատ այդ սերմ, այդ ինչը չգիտեմ ոնց է ասում, այդ դրանից տա լավ կլինի։ Ուղղա տեսեք, սենց լավ թրով եմ, իհարկե պրոշնս չկա վրեն, բայց դե ոչինչ, ուղղակի օպիտը քիչ էր, չէր հերիքում, դրա համար չեմ ավելացրել, բայց դե պաչինկա կա, ինչքան բան լինի։ Եկեք ուրեմն ստեղ կանժից էլ խմում ենք մի հատ էս զելյան ու հույս ունեմ կհայտնվի, չէ՞։ Վերջ, ռեյդը սկսում է, ժողովուրդ ջան։ Հիմա հեսա հելնեմ վերև, տենամ որ բարձրությունից են գալու, որտեղից են գալու, էս խեմ ստեկցե, այ սենց արժի։ Հույս ունեմ չեմ մեռնի, բայց եթե մեռնեմ էլ արժի այստեղ սենց բան դրած։ Ժողովուրդ ջան, էսա արդեն գալիս են, հեսա թուրս ուրա։ Հա, վերջ, սենց սկսում ենք սպանել արագ։ Մի հատ լավ զելյա կընկնի սրանցից, էս ինչ ա։ Օպ, արա, էս ինչ ուժեղ ա։ Օպ, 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 մի հատ գեփն ենք ուտում։ Որ սրանք շատ ուժեղ են, է, ես աչքից չձգեմ մենակ, օգնություն կանչեմ, նու ոնց հասկացա իրանք բան չեն տալի ոչ մի։ Ժողովուրդ ջան, մնաց երկու հոգի ընդամենը, էս մեկ սրան սպանում ենք, մնաց վերջինը։ Ես դրան որտեղից գտնեմ մի։ Վերջի վարիանտ իջնել եմ ստեղից, արա ստեղ ա։ Էս սայդի։ Վերջ։ Վերջապես գտա, ժողովուրդ ջան, ու ստեղ ինձ սպանում են։ Ես վախենում էի, որ կարան ինձ ռազմոյնիկները սպանեն, բայց հեսա ստեղ սրանք են սպանել։ Ուրեմն, էսա սրանց կարող է տատեմ տա։ Չէ, տատեմ չի տալի, բայց իզումրուդ է տալի, ստեղ։ Ուրեմն, ուր փախավ։ Ասենք, խիկ փախնում։ Օպ, այսենց։ Սպանում ենք, հետո մի հատ, օպ, այս ինչ են անում ստեղ։ Եկեք այսենց հելնեմ վերև, մի հատ քնեմ, որտև քնող չկա, վախ մոնստր կա։ Մի րոպե հեսա ասեմ, մեկ քնի։ Հա, всё, ես կարող եմ քնեմ, ուրեմն հեսա արագ քնեմ, զարթնեմ։ Հենց։ Այս սենց արագ իջանք ներքև, արագ սրանց սպանում ենք։ Դե արի ստեղ, վերջ։ Օրես ինչքան է խպտանում, այս սենց քեզ էլ ենք սպանում։ Ու մնաց երկու հոգի։ Հեսա էլ էդ կիջնեմ մի հատ, հենց էս մեկը ստեղ։ Օպա ջան, վախ, ինձ էլի խփեցի։ Дорогой дневник, мне не подобрать слов, чтобы описать боль и унижение, которое я испытал сегодня. Моя жизнь поломана навсегда. Վերջ։ Էս ինչ էր, поражение։ Վերջ, ժողովուրդ ջան, ռեյդ անողները, ռազմոյնիկները կռվեցին ինձ, նու ափսոս նորմալ վերջ չընկավ, էդի շատ վատ ա, բայց դե ոչինչ, ես հույս ունեմ կգտնեմ ավելի լավ ուռովենի այդ բանից, զելայից կխմեմ ու հաջորդ անգամ կփորձենք գոնե տատեմ հանենք։ Եկեք ելնենք վերև, հենց վերջացավ, շատ բոմբա, բայց սրանք լավ ուժեղ էին, ինձ թվում ա, լավ կպնում էին, լավ ա սաղով չեկան վրես։ Ժողովուրդ ջան, ես մտածում եմ գնամ ատ, այնտեղ վերևի bedrock-ը քանդեմ, դրա համար, բայց ես ձևը չգիտեմ, մի հատ արժի արագ պոկված одиночный мир այնտեղ փորձած տամ ճիշտ ա YouTube-ի տուտորիալները թե չէ, ու երևի ստեղ կգամ կփորձեմ արդեն։ Մեզ պետք ա մի ձև հելնենք վերև, նախ մի հատ կորդերը պահում ենք ինչպես YouTube-ում ա ասվում, մինուս 35, ոչ չէ, հա, ճիշտ ա, հելնում ենք այստեղ, մինուս 35, այ էս մեկն ա, վերջ, այ նախ սենց ենք անում, էս կողը, այսենց, չէ լավ, հա, ոչ տեղը թող տենց մնա, եկեք վերցնում ենք դինամիտ, պարզվում ա այդ մեր շատ հզոր մեխանիզմը սենց ա սարքվում, նստեղ օբսիդիան, հիմա կստուգենք, նախ սենց ենք անում, մտնում ենք տակը ու այսենց, այդտեղ սենց ենք անում արագ, օպա, ստացվեց, բայց նու ես կասկածում եմ, տեսեք, ստեղ բլոկ ենք դնում, հետո ստեղ էս, ստեղ էս, էս, հետո ստեղ լուկ ենք դնում, ստեղ սենց, կարակ դուք դաժե ձեր դեմքով, կարակ դուք դաժե ձեր աչքերով տենաք, ստեղ բլոկ կա, նախ սենց ենք անում, հետո սենց, ու այս սենց արագ, այս սենց ենք անում, օպ, չստացվեց, պարզ ա, հույս ունեմ սենց բան չի լինի բանի մեջ, նախ սենց սենց, հետո ստեղ էս, ստեղ էս, էս, սենց ենք անում, սենց, այս սենց արագ բլոկ ենք դնում ու մեր մոտ քանդվում ա, ժողովուրդ ջան, էսի շատ բոմբա ստացվեց, երևի շատերը գիտեն, շատերը չէ, որ ադի մեկ բլոկը ստեղի սովորական միրի 7 բլոկն ա։ Մեր պարոլը գրեցինք, ուրեմն ժողովուրդ ջան, մեր վեր ժողովուրդ ջան, գնացինք ад։ Չէ, ասում եմ, ոյ կորեսով էր։ Ուզում էր ժիթելիս հետևից գնա, բայց որ չհասցրեց, լավ ա, էս ինչ են անում սրանք, ստես խենց են, հա, ճիշտ ա, վերևից մեկը ջուր էր լցրել, սա մինուս էր գնացել, բայց դե ոչինչ, այդ մեկ Ժողովուրդ ջան, ես էս կատուն չգիտեմ որտեղից ա հայտնվել, ես լիշտո այսօր գնացել էի 6000-րդ կոորդինատներ ու այնտեղ որոշել էի Ender Pearl-ով տելեպորտ լինեմ, բայց դե քանի որ գտա երկու կատու, ես որոշեցի դրանք բերեմ, դրա համար ոտով եմ այդքան, նու լոդկայով եմ այդքանը եկել ու մի հատ Ars Games-ի կատվի նման կատու եմ գտել, ինչը իր անունը Բարսիկ եմ դրել, տարել եմ Ars Games-ի տուն։ Հենց հելանք։ Հենց, էս էլ մեր bedrock-ը։ Այստեղ նախ, բայց ես չգիտեմ, որի որ բարձրությունն ա մաքսիմումը, ոնց որ թե պետք է էս լինի։ Հեսա մի հատ շատ արագ նայեմ, որի որ բարձրությունն ա ամենաբարձրը, կամ էլ սենց անենք պրոստը, հա, այնա, երևում ա, F3 այս լավ բան չկա պրոստը, նախ ստեղ մի հատ բլոկ ենք դնում, բարձրանում ենք վերև, մի հատ էլ այստեղ ենք սենց անում, ավայ, պետք է կորդերը պահեմ, լավ ա, հիշեցի, կորդերը պահում ենք 92 մինուս 40, 40, սենց ենք անում ու բարձրանում վերև։ Այ մեր բլոկը այստեղ է, դրա համար նախ դնում ենք մի հատ ստեղ էս, մի հատ էս, ստեղ էս, էս ու մի հատ է դինամիտ ստեղ։ Վախ լուկ, այսենց, էս գցում ենք ստեղ, ստեղ, նո վերջ։ Ժողովուրդ ջան, ստեղ դնում ենք էս, այստեղ էս ու հույս ունեմ ամեն ինչ հենց ամենաառաջին անգամից կստացվի։ Արագ կլիկ եմ անում։ Արագ, արագ, և ժողովուրդ ջան, չստացվեց։ Մի րոպե, կարող է ստեղը։ Չէ։ Կոորդինատները, հա։ Էս ինչ էր։ Arts Games-ին Օրտեգան Օրտեգան Arts Games-ին Spines, նո, չգիտեմ ինչ ա եղել այնտեղ, բայց դե մի հատ սենց ենք անում, սենց ու արագ-արագ կլիկ եմ անում, հույս ունեմ կստացվի ժողովուրդ ջան, վախ չեղավ։ Մի հատ դնում ենք օգնիվո ու գնում ենք ստեղից։ Քիչ էր մնում ստե մնայի, լավ ա տեսա։ Գիտեմ ինչ կոորդինատներում եմ հայտնվել, վախ։ 700 բլոկ պտի հետ գնա։ Լավ էլի։ Լավ էլի։ Լավ էլի։ Ինչ արժի անել։ Դե ինչ ժողովուրդ ջան, այսքան էր մեր վիդեոն։ Այս վիդեոում ես մի հատ ռեյդ արեցի ու պլյուս փորձեցի այս պորտալով հայտնվեմ վերևում, բայց դե չստացվեց իմ մոտ ոնց տեսաք։ Ես իհարկե այդքան բլոկ հավես չունեմ հետ գնալու։ Դրա համար ես Սանտային կամ ինչ-որ մեկին կխնդրեմ, որ մտնեն, բան անեն։ Այնտեղ մեր տանը քանի որ կա լյուկով սարքած բան, դրանով ինձ տելեպորտ կանեն տուն, թե չէ ես այդքան հավես չունեմ հետ գնալու, էլի как бы։ Ու պլյուս հաջորդ վիդեոում կամ մինչ հաջորդ վիդեոն կադրից դուրս ես կփորձեմ այստեղ մի հատ փոս անել ու արդեն մեզ կունենանք կարճ ճանապարհ դեպի ինչ-որ տեղ։ Միանգամից կբարձրանանք ստեղ, ստեղից ուղիղ կգնանք ու կհայտնվենք այդտեղ։ Ժողովուրդ ջան, այսքան էր մեր վիդեոն, եթե հավանեցիք, դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, դե ինչ, հաջողություն։